Մարտի 12-ին և լույս 13-ի գիշերն Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 55 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 550 կրակոց։ Շփման գծի հարավային ուղղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաև հաստոցավոր հակատանկային նռնականետ 1 արկ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրության առաջնագծում և շարունակում վստահորեն իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանում։ 2016 թվականին Արցախում հանցագործության 704 դեպք է արձանագրվել, նախորդ տարվա համեմատաճը 240, գլխավոր դատախազը թիվը ներկայացնում է և պարզաբանում աճը հանցագործությունների հաշվառման նոր մոտեցումների արդյունք է, իսկ իրականում 2016-ին Արցախում հանցագործությունների թվի անկում կա։ Արթուր Մոսյանը որպես դրական միտում նաև մեկ այլ հանգամանք է մատնացույցանում, կտրուկ նվազել է ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների թիվը։ Նախորդ տարվա հանցագործությունների ընդհանուր թիվի մեջ ծանր և առանձնապես ծանր հանցագործությունները կազմում էին 17.6%, 2016 թվականին մոտ կրկնակի ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների քանակը նվազել է, այսինքն դա կազմել է ընդամենը 7.8% ընդհանուր հանցագործությունների մեջ։ Մտահոգիչ հանճապահասների կողմից կամ նրանց ներգրավմամբ հանցագործությունների թվի աճն է։ 2015-ի համեմատ 2016 թվականին 24 հանցագործության դիմաց եղել է 39 հանցագործություն։ Այս ուղղությամբ կանխարգելիչ բացատրական աշխատանքներն ակտիվացնելու է ոստիկանությունը։ Մեկ այլ մտահոգիչ փաստ հանցագործությունների ընդհանուր թվում կրկնահանցագործությունների տեսակարար կշիռն է, արձանագրված դեպքերից յուրաքանչյուր 7-րդը, ընդգծում է գլխավոր դատախազը։ 2016-ը նաև թմրանյութերի ապօրինի շրջանառության դեմ պայքարի ակտիվությամբ է առանձնացել, ընդհանուր առմամբ 75 դեպք, որից 12-ը իրացման հետ կապված։ 12 իրացման դեպք արձանագրվել նախորդ տարվա 3-ի, մյուս տարվա 0-ի դիմաց, այսինքն ընդհանուր հանցագործության 75 դեպք ա եղել, որից 12-ը իրացման դեպքեր։ Այս ուղղությամբ պայքարի արդյունավետության մասին փաստող մեկ այլ ցուցանիշ արգրաված թմրանյութի չափն է, ավելի քան 10 կիլոգրամ։ Որպեսզի համատության համար պատկերացնենք, Նորանկախ Ղարաբաղի Արցախի Հանրապետության պատմության մեջ այդքան թմրամիջոց քանակային իմաստով չէր արգրավել։ Գլխավոր դատախազը նաև հետապրիլյան զարգացումներին է անդրադարձել, այդ օրերին ադրբեջանի զինված ուժերի կողմից կատարված հանցագործությունների արդիվ քրեական գործ է հարուցվել։ Արցախում հավատում են, որ վաղ թե ուշ հանցագործներին պատասխանատվության ենթարկելու պայմաններ ստեղծվելու են։ Նորեր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, օր։ Բռնցքամարտի բացառաշնությունը մեկնարկեց ամենակրտսերներից։ Այս փոքրիկներն ընդամենը 7 տարեկան են, չնայած ռինգում առաջին անգամ են հանդես գալիս, բայց լավ գիտեն իրենց հանելիքը։ Ռինգում պետք է ցուցաբերել ճկունություն, արագություն և, ինչպես աշխարհահռչակ բռնցքամարտիկներ ժամանակին ասել, մարզաձևում պետք է կարողանալ ճախրել ինչպես թիթեռնիկ և խայթել ինչպես մեղու։ Ճարտարից մենք ներկայացել ենք 10 հոգանոց խմբով։ Տղաները լավ տրամադրությամբ պատրաստ եկել են, որպեսզի մրցունների մասնակցեն և հնարավոր է առաջի երկրորդ տեղը մրցանակային տեղերը կզբաղեցնեն։ Ճարտարում բռնցքամարտի խմբակն ընդամենը 5 ամիս է, ինչ գործում է։ Մարզաձևով հետաքրքրված են հիմնականում պատանիները, շուրջ 50 մարզիկ ունի, նշում է Մեսրոպ Ղահրամանյանը, և չնայած կարճ ժամանակահատվածին իր սաների ցուցաբերած արդյունքները գոհացնում են մարզչին։ Նրանց մասնակցությունը լի փորձ է, ինչքան շատ մասնակցեն, ինչքան այսենց մրցումներ շատ կազմակերպի, այնքան կզարգանա մարզաձևը, այնքան տղաները ավելի փորձառու կդառնան և շանս կլինի տագայում միջազգային մրցաշարերում տեղեր զբաղեցնել։ Բռնցքամարտի բացառաշնությանն ընդգրկվել էին նաև արևելյան մարտարվեստներից մուայթայի մարզիկները, նրանց համար որոշ սահմանափակումներ կան, որը սակայն խոչընդոտ չհանդիսանում հաղթանակն ուղղելու ճանապարհին։ Ճիշտ է, շատ է տարբերվում մեր մարզաձևից, բայց մենք միշտ մասնակցում ենք բռնցքամարտի մրցաշարերի, որպեսզի երեխաների փորձի փոխանակում լինի և այդպես ցանկացած սպորտսմեն ավելի կարող է բարձրանալ սպորտում։ Ինձ համար կարևոր չէ մրցանակային տեղ գրավելը, կարևորը իմ ուզած ձևով իմ սանը կարողանա ցույց տա իր սովորած տվյալները, իր սովորածը։ Արցախում բռնցքամարտը համեմատաբար արևելյան մարտարվեստներին մասսայականություն չէր վայելում, սակայն վերջին տարիներին բավականին փոխվել է պատկերը, նշում են ոլորտի պատասխանատուները։ Օրինակ, միայն Ստեփանակերտում գործող բռնցքամարտի խմբերում պարապում է մոտ 100 մարզիկ, ինչ խոսք նման ձևաչափով առաջնություններն էլ խթանում են մարզաձևի զարգացմանը։ Իմ կարծիքով որոշ ժամանակ հետո կհասկացնի արդեն հաճախակի առաջնություններ բռնցքամարտի հետ կապված։ Այսօրվա առաջնության ժամանակ նշեմ, որ մասնակցում են մոտ 67 մարզիկ, դա քիչ չի,
Ճարտարից, Մարտակերտից, Վերձորից, Քաղաք Ստեփանակերտից մի 4-5 խումբ մասնակիցներ կան լավ տղաներ ունենք։ Բռնցքամարտի հանդեպ անտարբեր չեն արցախցի պատանիները, նկատում են մարզիչները, վստահեցնում են, մնում է ուղղակի հետևողական աշխատանք տանել, որի արդյունքներն էլ հաստատ կգոհացնեն։ Իսկ Բռնցքամարտում հեռանկարային մարզիկներ ունենք. Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր